Սիրով ողջունում եմ մեր բոլոր հերոստատիտողներին, ովքեր այս պահին միացել են Արցախի հանրային հերոստատեսությանը։ Այսօր մայիսի 12-ն է, մայիսի 12-ը բուժքույրերի միջազգային օրն է։ Չնայած բուժքույրերի տոնը մեկդարյա պատմություն ունի, այնուամենայնիվ բուժքույրերի միջազգային խորհուրդն այն պաշտոնապես նշում է 1971 թվականից։ Բուժքույրերի օրը նշվում է այն պահից, երբ 141 երկրի բարեկութ քույրեր միավորվեցին մեկ մասնագիտական հասարակական կազմակերպության շուրջ, որը հետագայում կոչվեց բուժքույրերի միջազգային խորհուրդ։ Իսկ տոնի, այսպես ասած, մեղավորը Ղրիմյան պատերազմի ընթացքում գթության ծառայության հիմնադիր Ֆլորենս Նայթինգելն է։ Նրա շնորհիվ է, որ բժշկությունը սկսեց ավելի լուրջ վերաբերել հիվանդությունների կանխարգելմանը, և եթե մինչ այդ վիրաբույժների ձեռքերում էր այն, ապա այդ ժամանակվանից ի վեր բուժքույրերը ստացան նոր իրավունքներ և ճանաչում։ Ֆլորենսը դարձավ առաջին բուժաշխատողը, որը նկարագրեց շրջակա միջավայրի ազդեցությունը մարդկանց առողջության վրա, այդպիսով հաստատելով բնապահպանության հիմունքները։ Ֆլորենս Նայթինգելը զբաղվում էր բարեգործությամբ և դարձավ միջին բուժանձնակազմի պատրաստող դպրոցի կազմակերպիչներից մեկը։ Բուժքույրերի միջազգային օրվա խորհրդանիշն էլ համարվում է Սպիտակ Սիրտը։ Իդեպ, Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն 2 տարին 1 մայիսի 12-ին լավագույն բուժքույրերին Ֆլորենս Նայթինգելի անվան մեդալով է պարգևատրում, ինչը նրանց աշխատանքի գնահատման բարձրագույն պարգևն է։ Բուժանձնակազմի տվյալ դեպքում մասնավորապես բուժքույրերի անմնացորդ նվիրումը հատկապես պատերազմի օրերին հիացմունքի ու ակնածանքի աղբյուր էր բոլորիս համար։ Բուժքույրերը օգնել և խնամել են վիրավորներին, սփոփել, հույս ու հավատ ներշնչել, փոխարինել նրանց հարազատներին, և այսպես շնորհավորում ենք բոլոր բուժքույրերին ու մաղթում, որ նրանք միշտ լինեն գնահատված։ Իսկ այսօր տաղավարում բնականաբար հյուրընկալել ենք բուժքույրերի, ներկայացնեմ նրանց Նանար Բալասանովա, Հանրապետական բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքի բուժքույր, Շարմախ Շահրամանյան, շտաբ բժշկական օգնության կանչի մեկնող բուժքույր, և Ելենա Մկրտչյան, շտաբ բժշկական օգնության կանչի մեկնող բուժքույր, դարձյալ բարև ձեզ։ Թույլ տվեք իսրտե շնորհավորել ձեզ, իդեմս ձեզ մեր բոլոր բուժքույրերին մասնագիտական օրվա առիթով, և մաղթել անձնական և մասնագիտական հաջողություններ, ձեռքբերումներ, ու որ ձեր ծառայությունների կարիքը իսկապես լինի միայն խաղաղ պայմաններում։ Շնորհավորում ենք ձեզ։ Եվ այսպես բուժքույրի մասնագիտության մասին կարելի է շատ խոսել, բայց առաջին հարցը, որ ուզում եմ տալ, այ ձեր կարծիքով, որ որակներն են, մարդկային որ որակներն են, որ պարտադիր են բուժքրոջ համար։ Խնդրեմ երևի սկսենք ձեզնից, Ելենա։ Նախ շնորհակալություն հայտնեմ հրավերի համար, սկզբի շնորհավոր եմ միջին բուժանձնակազմի տոնը, և ձեր հարցին պատասխանեմ, ինչպես մնացած մասնագիտությունները, մարդ պետք է թերապևտի գերազանց իր մասնագիտությանը։ Առավել ևս բուժքույրը, որովհետև մենք շփվում ենք հիվանդների հետ, պետք է կարեկցենք նրանց, պետք է միջամտնենք նրանց և հնարավորինս չափ օգնություն ցուցաբերենք բժշկական։ Դիկին Շարմախ, երկար տարիների փորձ ունեք, ավելի քան 40 տարի, հա՞։ Այո, այո, ինչպես հասկացա։ Այ ձեր կարծիքով, որոնք են այն կարևոր մարդկային որակները, ու որոնք որ օգնել են ձեզ ձեր պրակտիկայում, ձեր գործունեության ընթացքում։ Բուժքույրոջ համար իմ կարծիքով ամենից կարևոր պետք է բուժքույրը պետք է լինի անշահախնդիր, հոգատար, գաղտնապահ։ Այո, որովհետև շատ դեպքերում այդ գաղտնապահությունը շատ կարևոր է։ Եվ ինչպես նշեց Ելենան, մեր պետք է լավ թերապևտի իր մասնագիտությանը ու լինի հմուտ։ Խնդրեմ։ Նախ և առաջ շնորհակալություն հրավերի համար, ուզում եմ շնորհավորել բոլոր բուժքույրերի միջազգային օրը, ցանկանամ, որպեսզի նրանք աշխատեն միշտ խաղաղ երկնքի տակ։ Իսկ հարցի շուրջ, երևի բուժքույրը պետք է լինի ավելի խելացի, հոգատար, բարեխիղճ, որպեսզի հիվանդը հիվանդ ժամանակ ամեն անգամ լինում է ավելի, ինչպես նշեմ, ամեն մի հարցին պետք է իրեն ավելի նուրբ վերաբերվես։
Ai tesec, bășișcnere, irenț masna gita can, gorzuna iuțunit arac, a hipocrati iertumentalis. Ev, sana, ev, inchfor, arumov, parta voreți nume, avul pacișaci, catarel, parta canuțuner, cam aracheluțiune bășișchi. Bușcuire recent alis hipocrati iertum, bait voci, pacas, navirvațuțiam, așhatumen. Ai vor neguțe, neșchin inchfor, iertumec alis duc, ai inchi himam vraie, inchi vraie himne. Vas zeci nevirume zeci așchatanki. Hinț bușcuir bară, vor nșana guma cuir. O ies casei vor hinț ait barne mez partadrum, iar că partadrum vor pezi menk nevirvat, mer gorte catarenk, xnamen hivandnerin, o hivandneri coxkin linenk vor pez cuir aracina, iepheto bușcuir. Այդքանը։ Ճիշտ ասած, եթե ընտրել ենք այս մասնագիտությունը օգնություն ցուցաբերելու, բժշկական օգնություն ցուցաբերելու, ուրեմն պետք է լինենք հիվանդի կողքին, կարեկցենք հիվանդին, դա կապ չունի, երթում տվել ենք թե չէ, հոգու մեջ մենք այդ երթումը տվել ենք, ու եթե մենք գիտենք, որ մեզանից կախված է ինչ որ 1% օգնել այդ մարդուն, պետք է 100% ուրեմն օգնել անպայման այդ վիճակից անելու համար։ Ճիշտ է, մենք հիպոկրատի երթուն չենք տվել, բայց մենք, ինչպես Ելենան նշել է, մենք հոգի խորքում մեր երթումը տվել ենք եւ ամեն կերպ ուզում ենք օգնել հիվանդներին, որպեսզի նրանք ավելի շուտ լավանան։ Արտակարգ իրավիճակներում եւ մասնավորապես պատերազմի իրավիճակում, պատերազմական իրավիճակում հաճախ մարդիկ եւ ավելի հաճախ բուժ անձնակազմը կանգնում է երկընտրանքի առաջ։ Ձեր դեպքում լինել ընտանիքի երեխաների կողքին եւ մյուս կողմից մասնագիտական պարտքն է կանչում, կարծում եմ շատ դժվար երկընտրանք է եւ իրավիճակը շատ բարդ է, ինչպես է կատարում այդ ընտրությունը եւ այս պատերազմը հերթական անգամ ապացուցեց, որ անկախ ամեն ինչից մեր բուժանձնակազմը եւ մեր բուժքույրերը իրենց տեղում էին, ինչպես է տրվում այդ ընտրությունը կատարել։ Ես կասեի, որ անցել եմ 3 պատերազմով, ու ամեն անգամ պատերազմը վերջանալուց հետո մտածել եմ, որ եթե նորից պատերազմ լինի, երևի ես չեմ մասնակցի այդ պատերազմին, բայց ոչ, հոգու այդ ընդամենը բարեր են, բայց երբ արդեն գալիս է պահը, այդ պահին այլ ընտրանք չկա, ընտանիք, երեխաներ եւ հայրենիք, միշտ ընտրել ենք հայրենիքը, չգիտեմ ինչն է այդ պատճառը, բայց այդպես է ստացվել։ Ինչ կասեք։ Ճիշտ ասած, մտածում ենք եւ ընտանիքի մասին, բայց առաջնահերթ, եթե դու գիտես, կարող ես փրկել բազմաթիվ կյանքեր, առաջինը դա ես կատարում։ Մտածում ենք էլի ընտանիք մասին, գիտենք, որ պետք է ապահովել ընտանիքը, ապահով տեղում լինեն երեխաները, բայց էլի առաջնահերթ ընտրեցինք այդ ճանապարհը փրկել կյանքեր, այս դժվար, այս արհավիրքի ժամանակ։ Ընտանիքում հասկանում են ձեզ, հետաքրքիր է, երեխաներ, թոռներ ունեք, տիկին շարմանգ է։ Անպայման։ Ինչպես են վերաբերվում, այ չեն, մի տեսակ պարտադրող չէ նաև ձեր ներկայությունը, թե ամեն դեպքում ձեզ ներելի է ամեն ինչ։ Չէ, ճիշտն ասած, երեխաները ընտանիքում սկզբից չեն ուզում հասկանան, ասում ախի պիտի, ախի պիտի գնա, ախի պիտի, բայց հետո հարմարվել են արդեն, հարմարվում են, գտնում են, որ դա ճիշտ որոշում է, ավելի ճիշտ որոշում է, քան թե ընտանիքի հետ նստել ու ինչ-որ մի տեղ թաքնվել, իրանք գտնում են, որ դա ավելի ճիշտ որոշում է։ Թերևս սովոր են, նանար, ես գիտեմ, որ 3 բալիկների ուղարկել էիք պատերազմի օրերին այստեղից, բայց դուք մնացել եք, ինչպես են։ Առաջնահերթ որոշեցի երեխաներին ուղարկել, հետո ես մի հասա հիվանդանոց, ես պարտավոր էի մնալ իմ զինվորներին կողքին, պաշտպանել նրանց, նրանք ավելի ուժեղ էին մեզ իրանց մոտ զգում, եւ ապրեցինք իրանց հետ 44 օր։
Բալիկը փոքրիկը 7 ամսական էր։ 7 ամսական էր, այո, Երևան գնալուց պես նա ինձ չէր ճանաչում, երբ գնացի դուրս թագեցի, նա իր ոտքով եկավ, դուրը բացեց, ես ուղղակի զարմացա։ Դերևս այդ օրերին նաև հենց հերվից հեռու նրանք էին ուշ տալիս, որ գիտեիք, որ ձեզ սպասում են, որ ձեզ հետ են հոգեպես ու որ ձեզանով հպարտանում են նաև։ Ելենա։ Հպարտանում են մի կերպ, արդեն համակերպվել են իրանք, որ պետք է առաջնայինը, չգիտեմ ինչու, բայց գիտեն, թե առաջնայինը դա աշխատանքն է, նրանց մոտ արդեն այդքանը տպավորվելա, որ առաջնահերթ աշխատանքն է, բայց մի ձև արդեն գիտեինք, որ ես էլ էի ուղարկել իմ երեխային, հենց 27-ին աշխատանքի էինք մենք, ես ուղարկել էի Երևան, մի ձև ապահով էր արդեն, բայց եւ սպասում էին, երբ կվերջանար այդքանը, պատերազմը երբ կվերջանար, մենք հանգիստ էինք, ճիշտ ասած, ընտանիքի պահով հանգիստ էինք, սպասում էինք, որ այսքան էս դժվար պահերը վերջանար, այս կռիվը վերջանար։ Ես գիտեմ, որ ձեզ համար դժվար է վերհիշել այդ ամենը, այդ ապրումները, այդ օրերը, որովհետև անմիջապես ձեր աչքերով տեսել եք այդ իրողությունը և տեսել եք այն զինվորներին, ովքեր ձեր օգնության կարիքն ունեին ու հաճախ բուժքույրերը և բուժանձնակազմի կատարած աշխատանքը տարբեր նկարահանումներից դուրս է մնում, մենք փորձել ենք պատերազմի ընթացքում որոշ ֆիքսված կադրեր հավաքել մի տեսանյութի շուրջ և առաջարկում եմ այս պահին դիտենք այդ տեսանյութը, հետո կվերադառնանք ու կշարունակենք մեր զրույցը, խնդրեմ։ Thank you.
Այո, հուզիչ կադրեր էին եւ կարծում եմ դուք յուրաքանչյուր օր վերապրում եք այդ զգացողությունները, տրվում եք հուշերին եւ նորից ու նորից վերադառնում եք, չէ՞, մտքով։ Ինչ եք զգում այս ամենից հետո, պատերազմն ավարտվել այսօր, թվում է թե վերադարձել ենք բնականոն խաղաղ կյանքի, այս ամենը արդյոք անհետևանքի անցել, ինչ է մնացել, ինչ է փոխել ձեր մեջ։ Ճիշտ ասած, չի փոխել, այն որ ասում է մնացել է, հետևանքները շատ ահավոր են, թեկուզ եւ մենք մեզ զսպված ենք պահում, բայց ավելի ուժեղ ենք դարել երևի, ավելի սառնասիրտ ենք ամեն ինչին նայում, այդքան կասեի երևի։ Տիկին Շարմաղը նշեց, որ ամեն անգամ ասում է, որ մտածում է, որ երևի որ հա Աստված չարած պատերազմ լինի, երևի ես չմասնակցեմ, բայց երբ գալիս է պահը, այլ ընտրանք չկա։ Որտեղից է այդ ուժը? Չգիտեմ։ Այո, ընտրանք, եթե կանգնում ես ընտրանքների առաջ, քո մեջ ինչ որ ուժ է գտնվում, ավելի ուժեղ ես դառնում, երևի այդ կասեի, քանի որ շտապ բուժօգնության ծառայությունը մի քիչ ավելի կարելի է առանձնահատուկ համարել, քան ստացիոնարում աշխատելը, երևի էդ էլ ա ավելի ուժ տալիս մեզ, որ այ պատերազմի օրերին 44 օր, գիշեր ու ցերեկ, շտապ օգնության ծառայողները եղել են ամենաթեժ կետերում, ամենաթեժ Հադրութ, Մարտունի, Մարտակերտ, Սարուշեն, Շուքենդ, նույնիսկ Շուշի, տարբեր տեղերից վիրավորներ էինք բերում, հասցնում էինք հիվանդանոցներին, գոսպիտալներին, ավելի վտանգավոր է շտապ օգնության ծառայողների ծառայությունը, կարելի է ասել, բայց այդ պահին, այդ օրերին մենք դա չէինք զգում, կարծես այդ վտանգը մենք չէինք զգում, երբ շենքի մեջ էինք, ձայն էինք լսում, ռմբակոծության կամ ինչ, ցանկանում ենք, վազում էինք, կարծես ուզում ենք թաքնվել, պահվել, բայց երբ կանչ էր գալիս, որ պետք է գնայինք ինչ-որ վիրավորի հետևից, կարծես այդ ինչ-որ ներքին ուժ հուշում էր, որ չգիտեմ, ուժ էր գտնվում մեր մեջ, առանց վախի, միանգամից վազելով մտնում էինք մեքենաները ու գնում էինք վիրավորների հետևից, թեկուզ այդ պահը կարող էր վտանգավոր էր, բայց մենք չէինք զգում, այդ պահը չէինք զգում, հիմա վերհիշում ենք ու կարծես հիմա ենք զգում, որ վտանգավոր էր, կարար ամեն ինչ պատահեր, բայց այն ժամանակ այդ վախը չկար։ Ամեն մի պահ, երբ ընկերներով նստում զրուցում ենք, մենք հիշում ենք այդ 44 օրը, ինչպես էինք համերաշխ, մեկս մյուսի հանդեպ աշխատում, չէինք սպասում ոնց է օրը անցնում, լուսանում, նորից մտնում, օրա լինում չէինք զանգում տուն նույնիսկ, հաջորդ օրը երբ զանգում էինք, տան անդամները ասում են, ինչու՞ չեք զանգել, մենք չէինք հասկանում օրը ոնց է անցել, ոնց է սկսվել, եւ երևի չգիտեմ, եթե նույն Աստուշչյանի նույն կերպ ինչ-որ մի բան լինի, էլի մենք պատրաստ ենք, որովհետև դա Բուշքուրի պարտականության մեջ է մտնում, լինել իր հայրենիքում եւ աշխատի իր զինվորների իր անձ համար։ Այդ տեսեք, բժիշկները իսկապես հրաշքներ են գործում եւ հատկապես պատերազմական իրավիճակներում, էլի երբ այսպես երկմտելու ժամանակ չկա, երբ ամեն ինչ հիմնված է հենց ռիսկի ու համարձակության վրա, բայց բուժքույրերն էլ կարծես ապահովում են այդ հրաշքի իրագործումը, որովհետեւ եթե կրիտիկական վիճակից հիվանդին դուրս են բերում, ապա նրա ապագան, նրա ապաքինումը արդեն բուժքույրերի ձեռքին է, դուք զգում եք այդ ձեր հրաշագործ լինելը, այդ զգացողությունը ունենում եք, որ շատ բան ձեզանից է կախված, այ, և հետո ասենք, երբ որ
արդեն առողջանում են, ապաքինվում են, ինչ հարաբերություններ են հաստատվում, ձեզ հիշում են, շնորհակալ են լինում, այ հետադարձ կապը կա ձեր հիվանդների հետ։ Ինչպես նշեց Տիկին Շարմակը, շտաբ բուժօգնության գործը, աշխատանքը մի քիչ տարբերվում է ստացունարի աշխատանքից, ասենք մենք բրիգադայով ենք աշխատում, այդ պահին մեզ շատ կարճ ժամանակ ատրվում, մենք օգնություն ցուցաբերենք հիվանդին, լինում է և սրտի կանգեր, և մահամերձ վիճակից փրկում ենք մարդուն, ու դա ոչ միայն բուժքրոջ, այլ և բժիշկը, բուժքույրը, ասում են, բրիգադայով ենք աշխատում, նաև մեր վարորդ սանիտարները, և ամեն մեկս այդ պահին մի գործ ենք կատարում, որպեսզի փրկենք այդ մարդուն, ու իհարկե այն աչքերը, որ հիվանդը սենց սրտի կանգից հետո կամ ավելի ծանր վիճակից, որ հելնում է այդ մարդով, սենց աչքերով նայում ու շնորհակալություն քեզ հայտնում, այդ ամենա երևի աշխարհում ամենալավ բանն է։ Ամենամեծ գնահատականն է։ Ամենալավ, ամենամեծ գնահատականն է, որ դու ստանում ես, դրանից վեր երևի ոչինչ չկա։ Չկասեք Տիկին Շարմակ, ավելացնելու ոչինչ չունեմ։ Պատկերացնում եմ, որքան շնորհակալական հայացքներ են ուղղվել ձեզ այդ տարիների աշխատանքի արդյունքում։ Շատ ու շատ։ Իսկ ո՞րն է ամենաշատը հիշել, ո՞րն է տպավորվել, ինչ դեպք է, որ տպավորվել է, պատերազմը բնականաբար մի կողմ թողնենք, որտեղ այդտեղ ամեն ինչ ուզի չէ ու տպավորիչ։ Տպավորիչ կարամ մի հատ դեպք պատմեմ, որ առավոտ ժամը 5-ի կողմերը կանչ է գրանցվել, Ջամիլու գյուղում երիտասարդ կինը լավ վատ զգում իրեն, ու տենց միամիտ գնացինք, երկու հարկանի տուներ սեփական, առաջի հարկում հավաքված էին մի քանի հոգով, սենց իմացանք, թե այդ հենց առաջի հարկում է հիվանդը, վազելով մտա, ասում է, չէ, երկրորդ հարկ։ Բարձրացա երկրորդ հարկ և տեսա, որ ոչ թե հիվանդ, այլ ծնդաբերել էր կինը, ծնդաբերել է արդեն, բալիկը արդեն, բալիկի ճիչը լսեցի, ու այ ամենատպավորիչ ես քան տարիների ընթացքում, շտապ օգնությունում աշխատելուս, ամենատպավորիչը էդ էր, և ուրախալի էր, որ հիվանդ չէր, Եվ հենց առաջին պահից անմիջապես դուք եք եղել են դրդներ։ Եվ հենց այդ առաջի պահից, որ այդ բալիկին ես վերցրեցի, պատաթեցի և մայրիկի հետ, ծնդկանի հետ բերինք տեղափոխեցինք ծնդատուն, այդ ամենատպավորիչը էդ էր, որ անակնկալի եկա, այսինքը ես սպասում էի, որ վատա, առողջականնա վատ, դեղ ինչ-որ լուրջ կարող առողջականի խնդիր ունենա, բայց գնացինք, որ ուրախություն էր արդեն, ոչ թե։ Դա աստված, որ ձեր բոլոր այցերը այդպեսի անակնկալ լավ ավարտ ունենան։ Այո, այո, դա աստված, որ մենք ժողովրդին պետք լինենք միան խաղաղ պայմաններում, ու դա աստված, որ ամեն կանչից հետո և մենք և կանչ տվողները գոհ մնան, և բոլորին Արցախ աշխարհում, բոլորին ու բոլորին ցանկանում եմ առողջություն և խաղաղություն, թող մեր Արցախ հողում էլ ոչ մի անգամ պատերազմ չլինի, մենք պատերազմի ժամանակ պետք չլինենք մարդկանց, թող պատերազմ չլինի։ Այո, պատերազմ չլինի, որ ձեր կարիքն էլ այս պարագայում չլինի։ Իսկ երբև է հետաքրքիր է, ափսոսացել եք բուժքրոջ մասնագիտությունն ընտրելու կապակցությամբ, թե առիթ չեք ունեցել։ Ոչ մի դեպքում։ Ամենադժվար պահերին նույնիսկ, երբ որ… Ոչ, ամեն դեպքից հետո, ամեն կանչից հետո համոզում եմ, որ շատ ճիշտ եմ ընտրել իմ մասնագիտությունը և հպարտանում եմ։ Դե ինչ, իսկապես միայն այդ բարեմաղթանքն է, այսպես որ սրտանց ուզում ես հնչեցնել, որ խաղաղություն լինի ու բոլոր կանչերը ավարտվեն ուղղակի հաջողությամբ։ Շնորհակալ ենք ձեզ, շնորհակալ ենք ձեր կատարած աշխատանքի համար, անմիջապես արձագանքելու ձեր հոգատարության, և կարծում եմ, որ այս խոսքերը ես արտաբերում եմ մի ամբողջ հասարակության անունից,
մի հասարակության, ով այո, իսկապես անցել է պատերազմի միջով եւ զգացել է բուժ քրոջ ձերքերի ջերմությունը ու նվիրումը։ Շնորհակալ ենք ձեզ եւ մնացեք խաղաղությամբ։ Շնորհակալություն։ Այսքանը, սիրելի հեռուստադիտողներ, ես էլ ձեզ հրաժեշտ եմ տալիս այսքանով, իհարկե հանդիպելու ակնկալիքով։ Ցտեսություն։